Լիլիթ Մակունցը էլ ինչ ա ստեղ անելու, որ նոր հանեք ճամփեք Ամերիկայից։ Ամերիկայի ընտրությունները տոտալ պռավալ տվեց, դրա համար հաստ գալիս հասնում եք Ամերիկա, պա տատակերին եք փոխնախագահին սենց ինչ-որ բռնացնում բան, կիսատ պռատ նկարվում, օ, հանդիպեցինք Ամերիկայի փոխնախագահի հետ։ Վարդան Ղուկասյանի գործը լրիվ պռավալ տվեց, իհարկե շնորհավորում եմ Վարդան Ղուկասյանին և նրա աջակիցներին, որովհետև արդարությունը վերականգնվեց։ Էլ ինչ անելու սույն դիվանագիտության հետ ընդհանրապես կապ չունեցող, զրո դիվանագիտության հնարքներով օժտված անձնավորությունը, որ որոշեք, որ ժամանակն ա նոր դեսպան ունենալու Ամերիկայում։ Էն էլ Ամերիկայում, Ամերիկայի Միացյալ Նահանգների նման երկրում բերել եք մի հատ ուսուցչուհի, որը ինքն էլ չի հասկանում դիվանագիտությունը ինչ ա, ինքն էլ չի հասկանում քաղաքականությունը ինչ ա, երբ այս ամեն ինչը ավարտվելու։